Իրանք շատ լավ գիտեն, որ ժողովուրդը Նիկոլ Փաշինյանին ընտրելու։ Անհարմար է, որ իրանք դրել են թեկնածու, անգամ Ռոբերտ Քոչարյանը, ես անհարմար եմ զգում, որ մեր ազգը ընդունում է նման մարդկանց, իրանք վաղուց պիտի պատվալներում լինեին։ Դա է իմ կարծիքը։ Միանշանակ Նիկոլ Փաշինյան ենք ընտրելու եւ ես եւ բոլոր ինձ թվում է էջմիածնցիները։ Շատ քիչ երևի իրանց նման մի քանի հոգի կլինի, որ կընտրի իրանց ձայն տանելու համար։ Ես համոզված եմ դրանում։ 100% եմ դա ասում։ Ես էլի եմ սա ասել, ինտերվյու եմ դե ասել եմ։ Եվ մենք ունենք հիմա քաղաքապետ Արգիշտի Մեխակյանը, մենք շատ գոհ ենք, շատ չափից դուրս գոհ ենք Արգիշտի Մեխակյանից։ Չգիտեմ, Էջմիածինը սուրբ քաղաք է, երբեք սուրբ քաղաքի ապրող բնակիչները չեն շփոթվի իրանց ընտրություններում։ Ես դա համոզված եմ ասում։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։